13-րդ բաթլի հյուրերն են պրոդյուսեր հաղորդավար Արտյոմ Հակոբյանը և դերասան սցենարիստ Լևոն Սարգսյանը։ Ես միշտ եմ սիրված։ Դու միշտ ես սիրված։ Խոր, գիտես ինչքան էի տրամադրվում, որ ես ֆրազան ասեմ։ Նա, ես կամերաների դերը գիտեմ, դորմուզ եմ տալու։ Ա, դու այդ վարորդներից ես։ Կիսա սերիկա է։ Այս անգամ ևս ունենք շատ հետաքրքիր և դիտարժան բաթլ։ Աննա ջան, ստորի եք անում։ Դեռ ոչ կնա։ Դեռ ոչ, բայց հաստատ մենք ստորիում հայտնվել ենք ուրախ։ Է, ոնց ա դուք կնկարեք ես, չէ՞։ Բայց ծոմ, կհիշես քեզ վերջին անգամ մեջքիցով ա ստորի արել։ Ահա, ես էս ուժեղ բանի մեջ եմ, հա, բրդում եմ։ Ահա, մեր դասարանի Մազերը խանգարում է Լևոնի, չեմ տեսնում հետև ոպա նստաց, հասենց եմ անեմ ինքն է, հասենց առում չեմ տեսնում։ Մեր դասխեքները երկու հատ որ փոխել ենք արդեն, երկուսն էլ արդեն այնքան են մեր դասարանի տղաների վրա չխայնացել, որ արդեն պայթում է երևի ուղեղները։ Դուք եք փոխել դասխեքին, թե։ Ամեն ինչ մի պատմի ձյաձյային, այս ձյաձյան ոստիկանությունից է։ Իսկ 23-ին պլան եք ամուսնանալու։ Ոչ։ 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 Դաժե նշանվելու։ Հիմա դուք ինձ առաջարկություն եք անում։ Այս հարցը տաքսու մեջ լուծելու չի։ Taxi Battle. Շաբաթը 22:40-ին Շանթի եւ Շանթ Պրեմիումի եթերում։ Լանգեց չպատասխանեց, ուշացավ։ Մի խոսքով չեք պատկերացնում ինչա կա։ Տարիքային տատանումներ կա մոտ դրա համար սկսել։ Հետո որ լծվելա, ինքը փոփոխեց։ Շարունակությունը դիտեք Շանթ Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Շանթի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։